2025 թվականի հուլիսի 4-ին, երբ Սամվել Կարապետյանը դեռևս նույնիսկ մեկ ամիս չէր ինչ կալանավորված էր, դա կհիշեք հատուկ վերանայման բողոքը, որը ներկայացրել էին Ապօրինի կալանքի վերաբերյալ մակագրվել էր Արմեն Դանիելյանին եւ այդ ժամանակահատվածներ 10,000-ից ավել մեր հայրենակիցներ հավաքվել էին, մասնակցում էին հանրահավաքի։ Հանրահավաքը երթով շարժվել էր դեպի ազգային անվտանգության ծառայություն։ Մարդիկ վանկարկում էին մեր ձևով եւ 10,000-ից ավել մարդկանց մասնակցությամբ հանրահավաքի ընթացքում նույնիսկ մեկ վարչական իրավախախտում տեղի չէր ունեցել։ Կարծում եմ դրանով բոլոր հարցերի պատասխանը տրված է։ Դրանով ակնհայտ է, որ նման ոստիկանական ուժերի անհրաժեշտություն իհարկե առկա չէ։ Ես ոչ թե հիպոթետիկ իրավիճակ եմ նկարագրում, ես բոլորի աչքի առջև տեղի ունեցած իրադարձությունն եմ ներկայացնում։ Նույնիսկ մեկ վարչական իրավախախտում տեղի չէր ունեցել։ Դա խոսում է, թե ընդհանրապես հավաքը խաղաղ է, թե ոչ։ Իհարկե խաղաղ է։ Ավելին, հավաքի նպատակն էլ ազնիվ է։ Բարձրաձայնվող խնդիրն էլ ակնհայտ է, որ ի վերջո վերջ տրվի քաղաքական հետապնդմանը։ Երեք մեր հայրենակիցները ինչ էին վանկարկում։ Ասում էին արդարություն են պահանջում եւ ուզում են ազատությունը վերականգնվի Սամվել Կարապետյանին։ Բնական երևույթներ, որոնք իրավական տեսանկյունից էլ անխոցելի են։ Պարոն Վարդանյան, այսօր պաշտպանական կողմն է իր հիմնավորումները ներկայացնելու, այսինքն մեղադրական կողմը այլևս իր հիմնավորումները երեք վերջացրել է եւ կոնկրետ ինչ փաստ էին բերում, ինչու ինքը պետք է մնա անազատության մեջ։ Եթե շատ ամփոփ ներկայացնեմ, իսկապես լեզուս չի պտտվի օգտագործել եզրույթը, որ քննիչները ներկայացնում էին դիրքորոշում։ Իրենք չէին ներկայացնում դիրքորոշում, իրենք պարզապես թղթից կարդում էին։ Մի թղթից, որը բովանդակային իմաստով ոչ մի առնչություն չունի Սամվել Կարապետյանի հետ։ Կրկին եմ ասում, կարող էր ցանկացած այլ մի նյութ ներկայացվեր, դա ոչ մի առնչություն չունի։ Որքանով որ կարող եմ ներկայացնել, հետեւյալն էր, որ դեռևս իրենք ունեն վարութային գործողություններ, որոնք պետք է կատարեն, թե որոնք են դրանք པարզ չէ, չկա նշված, հասկանում եք, այսինքն ոնց է, չէ, եթե նայում ենք եվրոպական դատարանի նախադեպային որոշումների տեսանկյունից, եթե վկայակոչում ես որևէ ռիսկ, որ անձի անձնական ազատության իրավունքը շարունակական տևող կերպով սահմանափակվի, պետք է այն ունենա կոնկրետություն, պետք է բխի կոնկրետ հանգամանքներից եւ իհարկե գործի փաստական տվյալներից, դրանցից որևէ մեկը չկա, բայց ասում են, գիտեք ինչ, մենք 50-ից ավել քննչական խումբ ենք, բայց 60 օրն էլ բավարար չի, իդեպ ոչ թե 60, այլ 120 օրն էլ իրենց բավարար չէ։ Ի վերջո հիշենք, չէ, որ այդ նույն խումբը սկսել էր դեռևս հունիսի 17-ից իրենց գործողությունները։ Սա մեկ, երկրորդը։ Իհարկե շատերի համար ծիծաղելի կթվա, բայց քննչական մարմինը գտնում է, որ այստեղ կա նաև թաքնվելու ռիսկ։ Թաքնվելու, ինչից թաքնվի։ Օրինակ, Սամվել Կարապետյանը ինչից պետք է թաքնվի։ Այս աբսուրդային մեղադրանքից, որը աբսուրդային է, ակնհայտ աբսուրդային է բոլորի համար։ Ինչը պետք է լինի շահագրգռվածությունը։ Եվ երկրորդը, Սամվել Կարապետյանը նույն հուլիսի 4-ին իր ուղերձում հայտարարել էր, որ ինքը քաղաքական հայտ է ներկայացնում։ Այդ պայմաններում ինչ թաքնվելու ռիսկ։ Իսկ ինչի մասին ենք խոսում։ Որն է ռիսկը, որ Սամվել Կարապետյանին իզոլացնեն նախընտրական փուլում, որն է ռիսկը, որի մասին չեն բարձրաձայնել օրինակ իրավապահները, արդարադատության ներկայացուցիչները։ Ես կարող եմ հետևյալը ասել. իրականում բոլոր հարցերը կամ դրանց պատասխանները միգուցե կամ երկուսը միաժամանակ թաքնված են Facebook սոցիալական ցանցում հունիսի 17-ի գրառումներում գործադիր իշխանության ղեկավարի կողմից։ Դրանով սկիզբ դրվեց քաղաքական հետապնդման։ Քաղաքական հետապնդումը իհարկե կարող է ունենալ տարբեր շարժառիթներ։ Դրանցից մեկը հենց իհարկե բուն քաղաքական գործընթացն է։ Դա եւս ակնհայտ է, որ տվյալ դեպքում առկա է, որովհետեւ այն աստիճան, այսպես ասած, անհանգստությունը, որը նկատվում է Սամվել Կարապետյանի նկատմամբ, կարծես թե ցանկացած անաչառ դիտորդ եւս կհաստատի, բայց դրա այլ հնարավոր շարժառիթները կարծում եմ իսկապես հնարավոր է նաեւ այդ հարցում ուղարկել ՀՀ կառավարություն ստանալ պատասխան։ Հնարավոր է բացահայտեն։ Երեք պաշտպանական թիմը ձեր հայտարարություն էր տարածել դատավոր Վահե Դոլմազյանի վերաբերյալ, հետաքրքիր է արդյոք երեք Վահե Դոլմազյանը քննիչներին հարցեր ուղղել է, ինչ դիրքորոշում է ունեցել եւ նաեւ տեղեկություն տարածվեց, որ դատական նիստը հետաձգվել է Դոլմազյանի ինքնազգացողության վատթարացման պատճառով, դա արդյոք համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Երկրորդ հարցադրման վերաբերյալ թույլ տվեք մասնագիտական որոշակի մոտեցումներից ելնելով
ես ձեռնպահ մնամ պատասխանելուց։ Ինչ վերաբերում է առաջին հարցին, նիստը, եթե այսպես ասած զերծ պահենք թղթից կարդալու գործընթացը, որոշակի դինամիզմ ուներ իր մեջ։ Արդյոք դա հուսադրող է թե ոչ, դեռևս վաղ է դրա մասին խոսել։ Մենք բոլոր դեպքերում ցանկացած դատական նիստի ներկայանալով փորձում ենք կատարել հնարավոր առավելագույնը, աբսուրդը ընդգծելու եւ նաեւ հնարավոր իրավական, այսպես ասած, լուծումները ընդգծելու համար։ Մենք ինչ որ իմաստով գտնվում ենք մի, չգիտեմ, ոռոգայթի մեջ կամ մի անհասկանալի իրավիճակի մեջ, որտեղ մեր ակնկալիքը երևի թե տոկոսային հարաբերակցությամբ ասեմ 5-ից 10% իրավաբանությունն է։ Եթե 5-ից 10% իրավաբանություն, արդարադատություն, արդար դատաքննության իրավունք ապահովվի, ապա քաղաքական հետապնդումը ոչ թե ամբողջությամբ կդադարեցվի, քանի որ քաղաքական հետապնդումը դա իրենից մի առանձին գործընթաց է ենթադրում, բայց առնվազն իրավունքների կոպտագույն խախտումները կարող են նվազել այդ 5-ից 10% իրավաբանության հնարավորության դեպքում, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, որովհետև կարծում եմ Հայաստանի Հանրապետության ցանկացած մեր քաղաքացուն, որ հարց ուղղվի, թե ինչի համար է Սամվել Կարապետյանը շուրջ 4 ամիս անազատության մեջ, ապա բոլորի պատասխանն լինելու է, որ այստեղ իրավաբանություն առկա չէ։ Այդ հարցը ուղղվել է քաղաքացիներն էլ տարբեր լրատվամիջոցներով հնարավորություն ունեցել են պատասխանելու, այո, այս առումով ճիշտ է, քաղաքացիների մեծ մասը համակարծիք է ձեզ հետ, որ քաղաքական նկատառումներով Շնորհակալ եմ մեր հայրենակիցներին։ Պարոն Վարդևանյան, հենց այս համատեքստում, եթե այս միջնորդության, Սամվել Կարապետյանի կալանավորման համատեքստը բացառապես քաղաքական է, արդյոք իրավական լուծումները կաշխատեն, իրավաբանությունը կաշխատի եւ օրինակ ինչքան են ձեր շանսերը այս պահին։ Եկեք հետեւյալը նշենք, մենք իրականում գտնվում ենք մի անարդար գործընթացի մեջ։ Թեև այստեղ եզրույթը, որը պետք է օգտագործվի արդար դատաքննության իրավունքն է, բայց մենք գտնվում ենք անարդար պայմաններում։ Արդյոք, օրինակ ես կարող եմ բերել նախորդ դատական նիստը, որը տեղի ունեցավ 2025 թվականի օգոստոսի 14-ից 15 ժամանակահատվածում, ինձ համար որպես իրավաբանի դատական նիստը այնպիսի ընթացք էր ստացել, որ որևէ այլ ելք, քան ներկայացված միջնորդության մերժումներ, ես չէի տեսնում։ Իսկապես բոլոր դեպքերում արձանագրվեց, որ հիմնավոր կասկածը այդ աբսուրդային փողերի լվացման մեղադրանքի մասով չի հաստատվում, դա տեղի ունեցավ այս դատարանում, բայց դա կրկին դրսևորումն է նրա, որ մենք անարդար պայմաններում ենք գտնվում, քանի որ եթե այդ մասով հիմնավոր կասկածը չէր հաստատվում, առավել քան ողջամիտ էր, որ կալանքը վերացվեր կամ փոփոխվեր առնվազն։ Շանսերը կարող եմ հետևյալ կերպ նկարագրել։ Անարդար պրոցեսում ի վերջո միշտ թունելի վերջում լույսը երևում է։ Միշտ է այդպես։ Դա բոլոր դեպքերում իրավունքի էությունն է։ Ինչքան էլ դժվար է լինում, բայց ի վերջո գերակայում է։ Որովհետև իդեպ դարերի պատմությունն է դա ցույց տալիս։ Չի եղել մի ժամանակաշրջան, դուք կարող եք ուսումնասիրել բազմաթիվ մեծ ճանաչում ունեցող գործիչների ելույթները։ Միշտ խոսվել է քաղաքական հետապնդումների մասին, անարդարության մասին, բայց միաժամանակ ստորակետ դնելով, որ ի վերջո արդար դատաքննության իրավունքը պետք է գերակայի, որ արդարությունը պետք է գերակայի եւ իրավունքը ընդհանրապես պետք է գերակայի։ Մենք այդ տրամաբանությամբ ենք մոտենում եւ ինչքան էլ ես նույնիսկ չեմ թաքցնի, որ հնարավոր է այս անարդար գործընթացները, այս քաղաքական հետապնդումը ուղղված է նրան, որ նաեւ պարզապես մասնագիտական հանրույթի ներկայացուցիչները տվյալ դեպքում մեր պաշտպանական թիմը իսկապես հիասթափվի եւ որոշակի իմաստով նաեւ մենք մեր գործողություններում ունենանք որոշակի пассивություն, ճիշտ հակառակը։ Այս ամենից թե մեր միջնորդությունները, թե մեր գրությունները, թե մեր դիմումները, թե իրավունքների խախտման վերաբերյալ արձանագրումները միայն ավելանում են, բայց արդյոք դա է մեր շահագրգռվածությունը, ոչ հարգելի գործընկերներ։ Մենք իսկապես տվյալ իրավիճակում շահագրգռված ենք մեկ հանգամանքով, որ Հայաստանի Հանրապետությունում իրավունքները չեն կարող նման կերպ ոտնահարվել։ Մենք 21-րդ դարում ենք գտնվում եւ սա Հայաստանի Հանրապետությունն է, որը իսկապես պետք է լինի աշխարհի օրինակելի երկրներից մեկը, ոչ թե օրինակ տարբեր միջազգային զանգվածային լրատվության միջոցներ Հայաստանի մասին խոսեն, որ Forbes-ի ցուցակում գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացին 4 ամիս է ինչ գտնվում է անազատության մեջ, ամենաինտենսիվ սահմանափակման պայմաններում, իսկ թե ինչի համար ոչ մեկ գաղափար չունի։
Հիմա ի վերջո բոլորը վստահ եմ մեր հայրենակիցներից լսել են Սամվել Կարապետյանի հունիսի 17-ի հարցազրույցը։ Ինչ կոչի մասին է խոսքը, ժողովուրդ ջան։ Մենք իդեպ այդ հարցը նորից բարձրաձայնում ենք, լավ, որն է, մեր ձևով արտահայտությունն է, ինչն է, եկեղեցու կողքը կանգնելն է, որն է էլի այդ բանալի բառը, որ վերածվում է կոչի։ Կոչը ի վերջո հիմա օրինակ տեսեք, մենք այստեղ ունենք լիքը մեր հայրենակիցների, չէ՞։ Հիմա եթե մենք օրինակ մեր հայրենակիցներին առաջարկենք X գործողություն, այ դա նմանվում է կոչի, բայց ինքնին կոչը դեռ հանցանք չի։ Այդ կոչը պետք է ուղղված լինի կոնկրետ ինչ-որ մի ապօրինության։ Հիմա ենթադրենք 2018 թվականին բազմաթիվ կոչեր են հնչել այն ժամանակ ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի կողմից, որպես փողոցային շարժում սկսած անձի, այսպես ասած, կարգավիճակով, ինչի այդտեղ ամենը կոչ էր։ Օրինակ երբ հնչում էր, որ կամ ես կլինեմ վարչապետ կամ Հայաստանի Հանրապետությունը վարչապետ չի ունենա, շատ նման է իդեպ իշխանությունը բռնությամբ զավթելու կամ սահմանադրական կարգը տապալելու կոչի, բայց ենթադրենք, որ եթե քաղաքական գործիչները չհաջողեն, մենք էլ մեր ձևով կմասնակցենք այդ գործընթացին, իդեպ 168-ի մեր գործընկերներն են, որ ներկա են, դուք վստահ եմ տեղյակ եք, որ մասնակցել արտահայտությունը գրվել էր միջամտել եւ որ պատկերացնեք կայքում է եղել եւ պատկերացրեք կա պարզաբանելու սկզբնաղբյուր կայքում է եղել բոլոր լրատվականները նույն ձևով կոպի են արել բայց քանի որ 168-ը սիրելի լրատվամիջոց է եւ բոլորը ասեմ ավելին եւ օգտվել էին 168-ից ասեմ ավելին ես եկեք ձեզ մի հետաքրքիր հանգամանք բացահայտեմ ոչ միայն ընթերցում են այլ նաեւ տվյալ դեպքում այս քրեական վարույթի նյութ է հանդիսանում հենց 168-ի կողմից հրապարակված հատվածը եւ ինչն է հետաքրքիր ես ենթադրենք նայել եմ տեսանյութը եւ տեսել եմ որ այնտեղ օգտագործվում է մասնակցել ոչ թե միջամտել չէ պատկերացնում եք որ օրինակ դատախազության եւ քննչականի գործընկերները դա չեն նայել եւ ի սկզբանե նյութերը գնացել է միջամտելով հիմա հարգելիներս այս պարագայում Հունիսի 17-ի Facebook-յան գրառումների հետ կապված ես օրինակ իսկապես հարց ունեմ։ Իսկ այդ գրառումները օրինակ զննվել են քննչական մարմնի կողմից։ Օրինակ իրենց հետաքրքիր չէ, ինչի համար է գործադիր իշխանության ղեկավարը միջամտել եզրույթը օգտագործում։ Ինչի համար է գործադիր իշխանության ղեկավարը Սամվել Կարապետյանի մասին խոսում։ Ավելին ցուցումներ էլ տալիս իրավապահներին, օրինակ դա չեն ուզում քննության առարկա դարձնել։ Իհարկե միգուցե հիմա էլ քննչական մարմինը կասի, որ հենց այդ գործողությունը պետք է անեն։ Ու Սամվել Կարապետյանը կարող է խոչընդոտել այդ գործողություններին։ Դե հիմա աբսուրդ ինչի՞ չէ, մի հատ էլ տենց աբսուրդ լինի։ Քանի որ ինքն էլ ասել էր մենք մեր ձևով կմիջամտենք։ Այ հետաքրքիր հանգամանք եք բարձրացնում։ Ես օրինակ սկսել էի Facebook-յան գրառումները զննելու մտքից, դուք ավելի առաջ գնացիք, որ ընդհանրապես հարցաքննելու հարց բարձրաձայնվեր։ Կարծում եմ նախաքննական մարմինը այսօրվա պայմաններում երբեք նման գործողություն չի կատարի։ Իսկ դուք որպես պաշտպանական կողմ օրինակ հնարավոր է որևէ փուլում միջնորդեք, որպեսզի Նիկոլ Փաշինյանը դատարանում հարցաքննվի։ Եկեք որևէ մի գործողություն չբացառենք այս փուլում, բայց ես առնվազն գիտեմ մի բան, որ այս քրեական վարույթի ամբողջ հարցերը, պատասխանները, ակունքը, առիթը Ընդհանրապես ամենը ինչ կատարվում է հենց հունիսի 17-ի այդ մի քանի Facebook-յան գրառումների մեջ են, որը իդեպ, այսպես ասած, առնվազն մեղմ ասած զարմանալի է նաև ցանկացած միջազգային գործունեություն իրականացնող իրավաբան լինի, իրավապաշտպան լինի, ԶԼՄ ներկայացուցիչ լինի, իսկապես բոլորի համար շոկային է, որ գործադիր իշխանության ղեկավարը նման ձևով գրառումներ է կատարում եւ մի հատ էլ ցուցումներ է տալիս, հաշվեհարդարի խոստում է տալիս, որը առնվազն տեսել ենք թե 120 օր ինչպես է կատարյալ կերպով իրացվում։